Պատիվ ունենք զրուցելու Հայաստանի ազգային հերոս գնդապետ Գարեգին Պողոսյանի հետ, որը պատերազմի այս օրհասական օրերին մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած բացառիկ արիության համար Հանրապետության նախագահի հրամանագրով Պարգևատրվել է Հայերենիքի շքանշանով։ Պարոն գնդապետը այս պահին էլ մարտական բնագծում է եւ իր ստորաբաժանման հետ շարունակում է անառիկ պահել Հայերենիքի սահմանները։ Բարևձե՛ս պարոն գնդապետ։ Բարևձե՛ս առանց նաև այդ առաջին հարցը որ անմիջապես կուզենայի տալ իհարկե հաշվի առնելով ռազմական գախտնիությունը եւ չբացելով որոշ փակագծեր կցանկանայի ներկայացնել այն, այն մարտական քննդիրը եւ այն հաջողությունը որ ունեցել է իհարկե այնքանով որքանով որ յենթակայի որ որ հրապարակման հիմնական քննդիրը եղել է ջախջախել հակառակորդին ցույց տալ հակառակորդի առաջ խաղացումը ոչնչացնել գենտանի ուժը եւ զրահատեխնիկան ինչպես նաեւ շարասյուները զորամասին հաջողվել է բարձր ցուսանիշներով ջախջախել հակառակորդի առաջ շարժումը ջախջախել հակառակորդի կենթանի ուժը զրահա տեխնիկան եւ ավտոշարասունները զորամասը ամբողջ հրետանո խմբավորմամբ ներգրավել է այդ գործողություններին ջախջախելով հակառակորդի հրետանային ականանետային եւ ռեակտիվ մարտկոցները ինչը մեծ ազդեցությունն է ունեցել որբիսի մեր հետևակը կարողանալ լիարժեք մարտվարի ինչպես նաև ցույց ենք տվել հակառակորդին առաջ շարժումը խորքից։ Պարոն գնդապետ, ինչը փոխվել ձեր կյանքում, ձեր ծառայության մեջ ազգային հերոսի կոչման արժանանալուց հետո։ Սա իմ կոչումը չի, սա ինձ չի, այլ իմ զորամասի, իմ ընդհանուր անձնակազմի ձեր բերված հաջողություններն է, որը որ մենք վաստակել ենք ընդհանուր կոլեկտիվով։ Համախնված մեր կոլեկտիվի ընդհանուր կազմով դա բոլորինս է։ Հետևելով մարտական գործողությունների ընթացքին, որոնք միջևորés շարունակվում են, ինչիք կարծում, ինչպես է գործում մեր անձնակազմը առաջնագծի բոլոր ուղություններով եւ որն է մեր զորքի հաջողության բանալին։ Մեր հաջողության գաղտնիքը կայանում ա նրանում, որ մեր մարտական ոգին բարձր է, մենք պատրաստ ենք ջախջախելու հակառակորդին եւ ես իմանակազմը բոլորս պարտավոր ենք հաղթելու ու հաղթելու ենք։ Համոզված լինեմ բոլորը, որ հայկական բանակը հզոր է, ամուր է, կանգուն է եւ պատրաստ է իր արժեվդրված բոլոր խնդիրները կատարելու։ Պարոն գնդապետ, որเปս հրամանատար ինչպես է քաջալերում ձեր զինվորներին։ Անձնակազմի շրջանում տարվում է աշխատանքներ, որտիսի անձնակազմը լինեն միասնական, օգնեն մեկը մյուսին, իմ ամենամեծ խորհուրդը որ եղել է անձնակազմի շրջանում՝ լինել անվտանգ, լինել թագստոցներում, մշտապես հոգ տանել անznակազմին, որըսի հակառակորդի ակտիվ կրակոցներից լինեն ապաշտպանված եւ անվտանգ, որպես ազգային հերոս ինչ ճիրագորցված նպատակներ ունեք եւ որոնք են առաջիկա անելիքները։ Առաջիկա անելիքները ու մեր նպատակները դա այն է, որտեղ ունեցել ենք մենք նահանջ, պետք է մենք ամեն ինչ անենք, որպիսի հետ վերադարձնենք այդ նահանջված տարածքները հասնենք մեր խրամատներին, որտեղից որ մենք հետ ենք եկել եւ ինչու՞ չէ նաեւ առաջ շարժվել դեպի հակառակորդի տարածքները։ Նոր տարածքներ։ Եվ վերջում ինչ կարեւոր ուղերձ ունի ազգային հերոսը մեր հայրենակիցներին։ Մեր հայրենակիցներին իմ ուղերձն եմ հղում, որբիսի բոլորս միասնական միանանք, համախմբվենք, պայքարենք հակառակորդի դեմ եւ հասնենք հախտանակի մենք հախտելու ենք մենք պարտվելու իրավունք չունենք մեր ազգը ոչ մի անգամ չի պարտվել հակառակորդը պետք է հասկանա որ ինքը չի կարող հախտի մեզ մեր հային քանի որ մենք հզոր ենք մենք ամուր ենք մենք ունենք հզոր ամպարտելի բանակ պետք է հակառակորդը համոզված լինի վստահ լինի որ ինքը չի կարալու իր գործը իր ծրագրերը պատերազմի միջոցով հայը միշտ եղել է Մնում է կա ու մնալու է։ Շնորհակալություն, պարոն գնդապետ։